Ես կարդում եմ երկերկոցից 5-րդ գլուխ. Ահա ես կքնանամ, բայց իմ սիրտս արթուն է. Ահա իմ սիրեկանիս ձայնն է, դուռը կզարնե և կսե. Ո՛ իմ քույրս, իմ սիրուհիս, իմ աղավնիս, իմ կատարյալս, բաց ինձի, քանզ իմ գլուխս ցողով լեցվեցավ ու վարսերս դիշերվան շաղերով. Ահա ես քնանամ, բայց իմ սիրտս արթուն է. Եղբայրներ, քույրեր, ես վկայում եմ ձեզ, որ ես ներկա եմ եղել այդ փաստին. Մենք որ ապաշխարեցինք 68 թվականին 10-րդ դասարանի աշակերտ էինք, և մենք գիրք չունեինք, մենք ավետարան արտագրում էինք, ձեռագիր արտագրում էինք, և մեր եղբայրներից մեկը ննջանում քնած էր, մենք 13 հոգով, 13 տղա մի սենյակում էինք քնում, և մենք ներս մտանք ննջան, ինք շուտ էր պարտել ու տեսանք, որ ոնց որ թե խոսում ա, առավոտ որ զարթնեց, ասին եղբայր ջան, էդ ինչ էր եղել, ասավ ես քնած էի, բայց իմ սիրտս արթուն էր. Էդ արթիր բան ա, ինքը մարմնով քնած էր, բայց աղոտ էր անում. Հետո մենք որ Սուրբ Գիրք ճարեցինք, դե ստին ավետարանը չկար, նոր գտական չկար, ուր մնաց, թե հին ուխտի մասին խոսքը էր. Եվ առաջին անգամ կարդացինք այդ տեղը և շատ այդպես տպավորվեց, ասինք այդ եղբոր հետ պաստորեն այդ բանը կադարվել էր. Ես կքնանամ, բայց իմ սիրտս արթուն է, ահա իմ սիրեկանիս ձայնն է, դուռը կզառնե ու կսե. Ով իմ քույրս, իմ սիրուհիս, իմ աղավնիս, իմ կատարյալս, բաց ինձի, քանզ իմ գլուխս ցողով լեցվեցավ ու վարսերս դիշերվան շաղերով, բաց ինձի. Իհարկե Հիսուսը մեր սրտի տրանը կանգնած, թակում ա դուռ ու ասում ա, բաց ինձի, որ ես ներս մտնեմ. Բայց շատ անգամ մենք, որ իրան չենք ճանաչում, որ ինք Աստված է, Աստված սերա, մենք գուցե մեր մտքով, մեր շուրթերով ասում ենք, որ Աստված սերա, բայց մեր հոգևոր աշխարում այդպես լուրջ չենք հավատում, որ Աստված սերա. Եվ երբ որ ինքը թագում ա մեր սրտի դուռը, ասում ա բաց, որ ներս մտնեմ. Ինքը ասում ա, որ ներս մտնելու պատճառը, նպատակը նայա, որ ես ուզում եմ քեզ հետ ընթրիք անեմ. Այս աշխարհի խոզիլափերը գերել ես ու չես կշտացել, մնացել ես սոված, ես ուզում եմ իրար հետ հաց ուտենք. Բայց մենք շատ անգամ պատասխանում ենք իրան, իմ պատմությանս հանել եմ, զանիկա ինչպես հակնեմ, ոտքերս լվացել եմ, զանոնք ինչպես աղտեղեմ, իմ սիրեկանս իր ձեռքը ծաջեն երգնցուց, ու անոր համար իմ աղիքս կալարվեցավ, ու ես ելա, որ իմ սիրեկանիս բանամ դուռը, ու ձերքերես զմուրս ու մատերես ընտիր զմուրս կաթեցին. Ես իմ սիրեկանիս բացի, բայց իմ սիրեկանս քաշվեր, գնացել էր. Երբ անիկակ խոսեր, իմ հոգիս նվաղեցավ, զանիկա փնտրեցի, բայց չգտա, զանիկա կանչեցի, բայց ինձի պատասխան չտվեց, քաղաքի մեջ պտտող պահապանները զիզգտան, զարտին, վիրավորեցին զիս, պարսպին պահապանները քողը վրայես վերցուցին, ով Երուսաղեմի աղջիկներ, ձեզ կերտմնցնեմ,
եթե իմ սիրեկանից գտնեք, անորսեք, թե ես սիրուց կնվաղիմ։ Եղբայրներ, քույրեր, շատ հետաքրքիր է գրած, մարդու հոգին առանց սիրո չի կարող ապրել, Աստված մարդուն այդպես աստեղծել, բայց այդ սիրո հատկությունը, սիրելու կարիքը, պաշտելու, փոխանակող միասուն ուղղվում է մարդկանց ու աշխարհին, բայց Աստված այդպես աստեղծել, առանց սիրո մենք չենք կարող ապրել, առանց սիրո մենք դժբախտ ենք, մեր հոգում այդ սեր պետք է լինի։ Հիմա մեր սիրեկանը մեր սրտի դուրս զարնում է, ասում է բաց ինձի, բայց իմ պատմությանս հանել եմ, պատմությանը հանել է պատճառ լինում, որ մենք չհանդիպենք իրան։ Եվ երբ որ փոշմանում ենք, արդեն դուրը բացում ենք, ասում եմ սիրեկանս քաշվել գնացել էր, երբ Անիկա խոսեր իմ հոգիս նվաղեցավ, Զանիկա փնտրեցի, բայց չգտա, կանչեցի, բայց պատասխան չեղավ, քաղաքի պահապանները զիզգտան ու վիրավորեցին, չգտա ես իրան, չանդիպեցի, բայց ով Երուսաղեմի աղջիկներ, ձեզ կերտմնցնեմ, եթե իմ սիրեկանից գտնեք, անորասեք, թե ես սիրուց կնվաղիմ։ Ես չհանդիպեցի իրան, չեղավ այդ հանդիպումը, բայց ես ման եմ գալիս իրան, այդ ճանապարհին վիրավորում են զիս, հարվածում են, բայց ես ասում եմ, եթե իրան գտնեք, ասեք, ասեք, որ առանց իրա սիրո, առանց իրա այդ հանդիպման ես նվաղում եմ, մերնում եմ, հոգեպես առանց իրա, ես աշխարհը չի կարող ինձ բավարարել, ես բախումս դարձի եմ այդ երդ, բայց ինչ եղա պատճառը, որ չհանդիպեցի, պատմությանս հանել եմ։ Եղբայրներ, քույրեր, ամեն անգամ, երբ որ Աստծու տված պատմությանը հանում ենք, չի լում հանդիպում իրա հետ, մենք իհարկե մտածում ենք, որ արդարությունը կազմված է բազմաթիվ կտորներից, չեմ խմում, չեմ ծխում, չեմ հայհոյում, չեմ շնանում, մեկ, երկուս, երեք, չորս, տաս, հարուր, հազար, այս բոլորը պետք է իրար կարկատել ու մի հատ պատմության սարքել, կտոր, կտոր, բայց պատմությունից հայտնի է, որ Հիսուսի պատմությանը կտոր կտոր չէր, մի հատին գործել էր այդ պատմությանը, տատիկներ կան, որ նաստին գործում են, կամ որևէ շոր միտեցում ու վերջացնում են, կտոր կտոր չի լինում, Հիսուսի պատմությանը կտոր կտոր չէր, այս շորը, որ իմ հաճինա թևերը առանձին են, մնացածը բերում, կարում են իրար, Հիսուսի պատմությանը մեկ ամբողջություն էր, մենք մտածում ենք, որ մեր արդարությունը ծուցակներն են, չեմ խմում, չեմ ծխում, չեմ հայհոյում, ես չեմ անում են, և ես ամենով ես պետք է կանգնեմ տիրոջ առաջ։ Այդ հետաքրքիր է, որ Հիսուսի պատմությանի վրա նույնիսկ մարգարեություն կար, որ են մի ուշորերը, եթե դիսեցին, բայց պատմությանի վրա վիճակ ծկեցին, որ պատմությանը մնա մեկ ամբողջություն, կտոր կտոր չլինի։ Ինչն է պատճառը, որ
Իմ սիրեկանս իմ ու ձեռքերը ասումա զմուրս կաթեց, ես իմ սիրեկանից բացի, բայց իմ սիրեկանս քաշվել գնացել էր, երբ Անիկա խոսեր, իմ հոգիս նվաղեցավ։ Ինչու չեղավ այդ հանդիպումը։ Պատմությանս հանել եմ։ Եղբայրներ, քույրեր, Աստված ձեր ա։ Եվ Աստված ասում ա, որ այն պահից, որ դուք ու սրտում որոշեցիր, որ հորդ տանը պետք է ապրես, որ քո կյանքը Աստծո հետ հաղորդակցության մեջ ա, այն պահից, որ դու բացարձակ հակառակվեցիր մեղքի բնությանը, այն պահից, որ դու Հիսուսին այո ասեցիր, այդ պահից դու ոչ մի գործ մի անիք ու արդարանալու համար, իսկ ան որ չի գործեր, ինչ սարսափելի բան է, երբ որ մենք ինչ-որ գործեր ենք անում, որ արդարանանք, իսկ ան որ չի գործեր, բայց կհավատան, որ անբարիշտը կարդարածն է, անոր հավատք իրեն արդարություն կսեպվի։ Եղբայրներ, քույրեր, սա ծուլության կոչ չի, պետք է ճիշտ հասկանալ ավետարանը։ Պողոս առաքյալն ա գրել այդ խոսքերը, բայց Պողոս առաքյալը շատ գործեր էր անում Աստծո սիրուց բխած, սիրում էր ինքը Հիսուսին, ուզում էր ծառայել իրան, իր կյանքը նվիրած, ասավ ես արդեն զգում եմ, որ նվիրվել եմ զոհրելու։ Պողոսն էր ասում, ասում էր Հիսուսի վերջի նշանները, կրում եմ իմ արմնի մեջ, ասում էր, որ իմ չարչարանքներով Քրիստոսի չարչարանքների պակասն եմ լրացնում այդ եղեցու շինության համար։ Այդ թե ինչեր էր անում Պողոսը, բայց ոչ մի գործ չէր անում իր արդարանալու համար, ամեն ինչ անում էր բխած Աստծո սիրուց, ամեն բան անկե անով և անոր համար, ասում էր Պողոս առաքյալը։ Պողոսին բացվել էր ավետարանը, որ այն պահից, որ մենք մեր սրտում Հիսուսին այո ասեցինք, Աստված մեզ պատմությանը հացնում, Քրիստոսի արդարությունը տալիս ա մեզ որպես երկնային պարգև։ Երբ որ այդ պատմությանը մեր հաչից հանում ենք, մեր սիրեկանի հետ այդ հանդիպումը տեղի չի ունենում։ Հանդիպումը տեղի չունենալուց հետո մենք ընկնում ենք սարուձոր, քման ենք գալիս, քաղաքի պահապանները վիրավորում են մեզ, բայց մենք միևնույն անորից ասում ենք, գնացեք պատմեք իմ սիրեկանին, որ ես սիրուց նվախում եմ, որ այդ հանդիպումը որ չեղավ, ես կնվաղեմ, այնքան կնվաղեմ, մինչև որ Սուրբ Հոգին երկրորդ հայտնություն անի, որ արդարությունը Աստծո պարգև ա։ Եղբայրներ, քույրեր, Աստծո պարգև։ Երբ որ Պողոս առաքյալը հասկացավ, Սուրբ Հոգին բացեց, Հռոմեացի 5-րդ գլխում նա գրեց, ասեց, որ եթե մեկ մարդու մեղքով 5-րդ գլուխ 17-18 համարներում Ադամի պատճառով մեղքը տարածվեցավ բոլոր մարդկանց վրա, Հիսուսի խաչով մեկ մարդու արդարությունով մեզ բոլորիս կյանքի և արդարության պարգևի նառատություն եղավ։ Եղբայրներ, քույրեր, ասում ա, պատմությանս հանել եմ, դրա համար տեղի չունեցավ հանդիպումը, ասեն, փառք ես Տեր, դու մեզ տալիս ես արդարության պարգև, Քրիստոսն ա մեր արդարությունը, պարգև ես տալի, դու հայտարարում ես արդար, երբ որ ես իմ սրտում ասում եմ, որ իմ կյանքը դու ես, դանից հետո տեղի ա ունենում հրաշք,
Աստված բնակվում է մեր սրտերի մեջ։ Մենք սիրում ենք իրան։ Եվ այդ սերը մեզ դրդում է ծառայել իրան, զոհվել իր համար։ Իր սիրո համար, ոչ թե մեր արդարանալու համար։ Եղբայրներ, քույրեր, հագնենք այդ պատմությանը։ Ասենք, եթե մեր մեղքերը կրկնակի կարմիրի պես են, Աստված ձյունից սպիտականում։ Հիմա մենք նստած ենք, պետք հաղոտ կանենք, ասենք, Տեր Աստված, մեր ականջին հնչում է, որ քու պատմությանը հլաշատ կիսատա։ Դու տիրոջ տված պատմությանը հանել ես, կամ չես էլ դիդակցել կյանքում էդ ոչ մի անգամ, կամ ունեցել ես, ինչպես գաղատացիները հիմա հանել ես, և չի լում էդ հանդիպում է։ Հիմա հակառակորդը ասում է, որ «Էս ի՞նչ ա քո վիճակը, էս ի՞նչ ա դու, քո մեղքերը կրկնակի կարմիրի պես են, լեռներից մեծ են, դու ի՞նչ, ի՞նչ ունես դու Աստծո հետ»։ Եղբայրներ, քույրեր, դա այն վիճակն ա, որ մենք Աստծու տված պատմությանը հանել ենք, մեր պատմությանը ուզում ենք սարքել, լինել կիսատ-պռատա, չի ստացվում։ Եղբայրներ, քույրեր, մեր սրտում պետք է ասենք, Աստված ա Քրիստոսի խաչով մեզ արդար հայտարարում, երբ որ մենք մեր սրտում ասում ենք, «Այո, քեզ ենք ուզում»։ Եղբայրներ, քույրեր, մենք ուզում ենք, որ պատմությանը հագնենք, ասենք, «Տեր, մենք ուզում ենք հագնել պատմությանը և նոր նստել սեղան, հանդիպում ունենալ մեր սիրեկանի հետ»։ Եթե որևս մեկս էս աղոթի ժամանակ հանդիպում չունեցանք Հիսուսի հետ, և մեր սիրտը նմախում, ասենք, «Փառք ես Տեր, որ մեզ չհանդիպեցիր»։ Որովհետև մեր մարդկային արդարության պատմությանով, եթե դու մեզ այցելեիր, մենք կհաստատվեինք սխալ վարդապետության մեջ, մենք կհաստատվեինք, գիտեք, ինչքան մարդիկ կան, որ չեն ճանաչում ավետարանը, և այդ սխալի մեջ հաստատվում են, «Փառք ես, որ այդ հանդիպումը չեղավ», որպեսզի մենք քեզ ենթարկվենք, առաջ պատմությանը հագնենք, հետո սեղան նստենք։ Մարդը անդադար հակառակն ա ստիպում, ասենք, «Փառք ես Տեր, դու ուզում ես մեր երկնքից բերած ավետարանը տնես մեր սրտի մեջ»։ Մենք ասենք, «Տեր, փառք ես, եթե իմ մեղքերը կրկնակի կարմիրի պես են, դու որ տալիս ես Հիսուսի արդարության պատմությանը, դու այդ մեղքերը ջնջում ես, եղածը չեղած ես համարում»։ Հիմա եթե ես Հիսուս քեզ «Այո» եմ ասում, ես ուզում եմ այդ հանդիպումը, ես չեմ հավատում, որ ես աշխարհում կյանք կա, իմ այդ հավատքի հիման վրա դու տալիս ես ինձ արդարության պատմության, թող սատանան գոռա մեղավոր, թող ամբողջ աշխարհը գոռա մեղավոր, թող քո զգացմունքները գոռան մեղավոր, Աստված քեզ հայտարարում է արդար, հաճի այդ պատմության էս պահին, ասա, «Փառք ես Տեր, դու սեր ես, դու եկել ես արդարության նվեր տալու ինձ իմ սրտի որոշման հիման վրա, դու ինձանից պահանջում ես որոշում, ես այդ կարող եմ անել, ես չեմ կարող մեղքի բնությանը հաղթեմ»։ Ինք ասում է, «Ես դա չեմ էլ պահանջում քեզանից, դու այդ պատմությանը մի հանի հաճիցդ, դու հաճի այդ պատմությանը, հավատա, և երբ որ ես կբնակվեմ քո սրտի մեջ, մարմինը կմեռնի մեղքի համար, ես քո մեջ կհաղթեմ մեղքի բնությանը, թաքու գործը չի, մեղքի հետ պատերազմ անելը իմ գործն է, ես եկել եմ քեզ ազատեմ այդ պատերազմից»։ Քու ամբողջ նպատակը այդ պատերազմում հաղթություն ունենալ, թող փոխվի քո նպատակը։ Ասա, «Տեր, իմ նպատակը քեզ ունենալն է, իսկ քեզ ունենալուց հետո դու կհաղթես մեղքին»։ «Փառք ես Տեր, թող մեր նպատակը փոխվի, մենք մանուկ չլինենք, այր լինենք»։ «Փառք ես Տեր»։ Հիմա ես ուզում եմ, եղբայրներ, քույրեր, որ Աստված օգնի մեզ այդ պատմությանը հագնենք,
մեր մարդկային արդարության պատմությանը ինչքան ակիսատ պրատ մի կողմ շպրտենք, ասենք Տեր, անառակ որդու նման մենք ինչ ունենք, մենք ունենք մեր սրտում որոշում, որ առանց Քեզ կնվաղենք, մենք ուզում ենք, որ դու օգնես, ու Սուրբ Հոգու երկրորդ գործը կատարվի, քո պատմությանը մենք հագնենք և հանդիպենք մեր հոգու սիրեկանին, որ ինքը մեր սրտում ընթրիք հանի, ինքը լցնի մեր սիրտ Աստծո սիրով, մենք կշտանանք դրանից, սոված ենք, իրանով կշտանանք, աղոթենք եղբայրներ։